Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Ելի հայրենակիցներ, քննարկում ենք 2024 թվականի պետական բյուջեի նախագիծը։ Հաջորդ տարի նախատեսվում է պետբյուջեի եկամուտների 13-14% աճ, այն հասցնելով 267 տրիլիոն դրամ, կամ համախառն ներքին արդյունքի 24.5%, իսկ ընդհանուր ծախսերը 3 տրիլիոն 17 միլիարդ դրամ։ Պետական պարտք հնարաբերակցությունը նախատեսվում է 48.4%, որտեղ արդեն նշել եմ, հաշվառված չեն ազգային արժույթի արժեզրկման, ինչպես նաև կանխատեսվող բարձր տնտեսական աճի ապահովման իրական ռիսկերը։ Այս ականջահաճո խոստումների հիմքում հնայի 7% աճի կանխատեսումն է։ Վերջինի սիրատեսականության առումով ընդամենը բերեմ հատկանշական մի քանի փաստեր։ Միջազգային ֆինանսատնտեսական կազմակերպությունների կանխատեսումները չեն անցնում հաջորդ տարվա համար 5%-ը։ Խոսքը վերաբերում է մեր երկրի հնայի աճին։ Ինչպես նաև օբյեկտիվ մեկ այլ հանգամանք, ըստ որի նախորդ 2 տարիներին տնտեսական և գների բարձր աճ ապահովող արտաքին պատահական կարճաժամկետ գործոնները թուլանում են և մի պահից ի վերջո դադարելու են, առաջացնելով տնտեսական աճի լրացուցիչ էական դժվարություններ։ Խոսքը վերաբերում է ռուս-ուկրաինական պատերազմով պայմանավորված դրական տնտեսական ազդակներին, որոնք հանգեցրել են մեր երկրի տնտեսության կարճաժամկետ պահանջարկի թրիչկաձև աճի և բերել են բարձր տնտեսական աճ, ուղեկցելով բարձր գնաճային ֆոնով։ Տնտեսության կառուցվածքը և երկարաժամկետ աճի ներուժն էապես չեն փոխվում։ Ավելին, անվտանգային և արտաքին աշխարհակաղակական ահագնացող միջավայրը խորացնում են տնտեսական անվտանգության և ներդրումային ռիսկերը և դրանց արդեն կոնկրետ դրսևորումները՝ երասկում կասեցված օտարերկրյա ներդրումներից մինչև զոդի բացանքի շահագործման դադարեցում։ Փաստ է, որ Թուրքը կրակում է Հայաստանի Հանրապետության տարածքում օտարերկրյա ներդրումների վրա, բառից բուն իմաստով։ Իշխանական հաջորդ մանիպուլյացիան, որն ունի շարունակական և բացահայտված բնույթ, խոսքը վերաբերում է հետևյալին։ Յուրաքանչյուր անգամ պետական բյուջեի նախագիծը ներկայացնելիս թղթի վրա գրում և ասում են, որ թրիչկաձև ավելացնելու են երկարաժամկետ զարգացման ուղված կապիտալ ծախսերը, և սա անում են աղքատության նպաստների, կենսաթոշակների, նվազագույն աշխատավարձի բարձրացման իրենց չկատարվող խոստումները քողարկելու համար։ Կապիտալ ծախսերը չունեն անհատական հասցեատեր, ինչպես օրինակ սոցիալական ծախսերն են, ասենք կենսաթոշակը, նպաստը, որին ամեն ամիս սպասում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Հետևաբար կարելի է անվերջ խոստանալ, հետո էլ չկատարել, չկրելով պատասխանատվություն։ Հետո այդ ծախսերը անընդհատ և էական չափերով վերաբաշխվում և կատարվում են նախապես հաստատվածից էական շեղումներով։ Օրինակ, ջրամբարների, սոցիալական ենթակառուցվածքների համար նախատեսված միջոցներով անընդհատ ավելացնում են ասֆալտապատման աշխատանքները։ Իդեպ, այս ամենը հետաքրքիր կերպով զուգակցում են ընտրական գործընթացների հետ։ Այլ հարցեր են այս ծախսերի արդյունավետությունն ու որակը։ Այս ոլորտում մեկ անձից գնումների և յուրայինների անթաքույց մասնակցության թրիչկաձև աճերը, գերշահույթների ստացումը, դրանց իրավական գնահատականներ անխոս հետո են տրվելու։ Մասնավորապես նախատեսված է 2024 թվականին պետական բյուջեի կապիտալ ծախսերի 27% աճ, շուրջ 700 միլիարդ դրամ կամ հնայի 66%-ը։ Իդեպ, 2023 թվականի հունվար-սեպտեմբերին պաշտոնական վիճակագրությամբ նախատեսված 411 միլիարդ դրամ կապիտալ ծախսերի կատարողականը կազմել ընդամենը 194 միլիարդ դրամ կամ 47%։ Տարվա ընթացքում անընդհատ և էական չափերով վերաբաշխվում են կապիտալ ծախսերը, որ դզեմբ չեն և ճշտված բյուջեի նկատմամբ ունենան բարձր կատարողական։ Հիմա մակրոտնտեսական հավասարակշռության ապահովման կողիտակ անդրադառնանք իրական պարադոքսին։ Ընդհանուր պահանջարկը մեր երկրում աճում է,
Այո, աճում է արտաքին գործոններով, արդեն նշեցի, պայմանավորված պետական ծախսերի որոշակի աճով պայմանավորված։ Կենտրոնական բանկը բարձրացնում է վերաֆինանսավորման տոկոսադրույքը իր գործառույթի շրջանակներում և ապախթանում է ընդհանուր առաջարկը, որպիսի պայքարի հնարավոր բարձր գնաճի դեմ։ Այդ թվում ապախթանվում է իրական հատվածը և հատկապես արդյունաբերության և գյուղատնտեսության ոլորտը, որը ընդհանուր առաջարկի հիմնական կոմպոնենտն է և ցավոք սրտի արդեն տարիներ շարունակ գտնվում է ազատ անկման մեջ։ Իրականացվող աջակցության ծրագրերն էլ արդյունք չեն տալիս և դրա փաստին մենք ականատեսնենք։ Սոցիալական պաշտպանության ոլորտին հատկացվելու է 755 միլիարդ դրամ, հնայի մոտ 7%-ը, գրեթե կապիտալ ծախսերի չափով։ Մասնավորապես, անապահով սոցիալական խմբերին աջակցության ծրագրերով նախատեսված միջոցները ոչ թե աճելու են, այլ կրճատվելու են 10%-ով։ Եվ հետաքրքիր կերպով զեկուցողները դրա վրայից սահուն կերպով անցան և կազմելու են ընդամենը 30 միլիարդ դրամ այս տարվա 33 միլիարդի փոխարեն։ Եվ սա այն դեպքում, երբ մեկ ընտանիքի աղքատության նպաստի միջին ամսական չափը ընդամենը 32,000 դրամ է, նույնիսկ մեկ անձի նվազագույն սպառողական զամբյուղի արժեքից 75,300 դրամից, շուրջ 2.5 անգամ պակաս։ Զբաղվածության աջակցության ծրագրերին հատկացվող միջոցները կրճատվելու են 3 անգամ, այդ թվում նաև շահառուների թիվը, կազմելով ընդամենը 638 միլիոն դրամ։ Եվ սա էլ այն դեպքում, երբ եղած գործազուրկներին և աշխատաշուկայում ամրցունակ անձանց ավելացել են Արցախից բռնի տեղահանված և իրենց կայուն եկամուտի աղբյուրը կորցրած տասնյակ հազարավոր մեր այլենակիցները։ Կենսաթոշակային ապահովությանը հատկացվելու է 326 միլիարդ դրամ, ընդամենը 5% աճ, որը պայմանավորված է հիմնականում Արցախից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին կենսաթոշակ վճարելու հետ։ Կենսաթոշակների աղքատության նպաստների նվազագույն աշխատավարձի չափերը չեն ավելանալու, չնայած կանխատեսվող գնաճին։ Խոստացել էին, որ կենսաթոշակի միջին չափը պիտի գերազանցի նվազագույն սպառողական զամբյուղի արժեքը։ Իդեպ, կենսաթոշակի նվազագույն չափը 36,000 դրամ է, նվազագույն սպառողական զամբյուղի արժեքից 2.1 անգամ պակաս, միջին ամսական չափը 49,600 դրամ և շուրջ 52%-ով է պակաս նվազագույն սպառողական զամբյուղի արժեքից։ Եվ ես հիմա առաջարկում եմ, որ պետական մարմինները նվազագույն աշխատավարձի հաշվարկի և հատկապես նվազագույն կենսաթոշակի ներողություն միջին կենսաթոշակի հաշվարկի իրենց հաշվարկի ուրեմն հիմքերը հրապարակեն, որովհետև կա հստակ մտահոգություններ և հիմնավորումներ կասկածներ, որ այս չափերը էապես շուրջ 20%-ով ուրճացված են։ Կուտակային կենսաթոշակային համակարգի վերացման խոստումներ տված այս իշխանության օրոք այդ համակարգը դարձավ այլևս անդառնալի։ Ամեն տարի հատկացումներն էապես աճում են իաշիվ ընթացիկ կենսաթոշակների չափերի ավելացման։ Օրինակ, հաջորդ տարի կուտակային կենսաթոշակին կհատկացվի 27%-ով ավելի գումար, շուրջ 145 միլիարդ դրամ, որը կազմում է աշխատանքային կենսաթոշակին հատկացվող ընդհանուր միջոցների կեսը։ Արցախի Հանրապետությունից բռնի տեղահանված բնակության սոցիալական աջակցության համար նախագծով նախատեսվում է ընդամենը 10 միլիարդ դրամ, ինչքան էլ մանիպուլացվի, այս թիվն է գրված բյուջեում։ Դրան գումարած շուրջ 30 միլիարդ դրամ էլ կենսաթոշակային ապահովության համար, և սա այն դեպքում, երբ նախորդ տարիներին Արցախին հատկացվող միջոցները կազմում էին տարեկան 144 միլիարդ դրամ, նույնիսկ դրանից ավել, իսկ բռնի տեղահանված մեր այլենակիցները կորցրել են նյութական ապահովության բոլոր հիմքերը, կացարանից մինչև կայուն եկամուտ, գեղեցիկ խոստումներ և դրան հակառակ իրականություն։ Ամփոփելով, հերթական անգամ արձանագրում ենք, հաջորդ տարվա պետական բյուջեի նախագծի հիմքում օբյեկտիվ իրավիճակին և օրվա իշխանության ծրագրային խոստումներին բացահայտ անհամապատասխանությունն է, անիրատեսական կանխատեսումները, հույսերն արտաքին պատահական գործոններով պայմանավորված տնտեսական հրաշքի շարունակությունն է։
Առաջնորդությունը եւս նույնն է. Կապիտալ ծախսերի սուտ խոստումներ, իրավիճակային խեղաթուրումներ, պոպուլիստական եւ անպատասխանատու վարքագծի շարունակություն։ Սեփական իշխանությունն ամեն գնով